Ուրեմն բոլորս էլ տեսնում ենք, որ այժմ իր թեժ վիճակում է գտնվում նախընտրական քարոզարշավը, եւ այսպես պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, ինչ որ մի մոդել դրել է իր տեխնացությունը եւ արշավով մեկնել է գյուղ։ Ինքը մեր գյուղի բարբարով է խոսում։ Այս գիտեմ ձերը առնում։ Դու գնա, գնա։ Ես իրանց բարբարը գիտեմ, կխոսեմ իրանց հետ։ Բարև ձեզ։ Բարև գյուղ։ Գյուղը, գյուղը մի վայր է։ Գյուղ գեղեցիկ, դու մի գյուղ։ Գյուղ, որտեղ փայտորիկը թակ, թակ, թակ։ Քորիկը թակ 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 զիուկները վազ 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 կովիկները տրիկ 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 ճագարները թփ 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 ճագարն Ավանակը էշ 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 Ավանակը էշ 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 Ձուկիկները Բայ Դուք ո՞վ եք Ես Եկատերինան եմ Ես տեխնացու եմ այժմ պատգամավորության եւ եկել եմ Այսինքն Այսինքն ես եկել եմ, որպեսզի լուծեմ ձեր գյուղի բոլոր խնդիրները։ Ինչ խնդիրներ ունեք դուք։ Պարզեմ։ Ուղղակի գիշերվա ժամը 4-ն է, բոլորը արդեն քնած են։ Վադուխիս ես քնել։ Իմ ձին ծննդաբերումը։ Ոույ ձինցն ու մավերը, մա, դրամար չես գնի, ուսում ես, ձեր առաջիննը։ Առողջ, առողջ ուսրեմ ծանկնում, թոք քոնը ման դարնա, ոպրես։ Օպրես։ Ինչ եք եկել մեր գյուղ։ Ես եկել եմ, որպեսզի լուծեմ ձեր գյուղի բոլոր խնդիրները։ Խնդիրները։ Դա իհարկե։ Մեր գյուղի խնդիրները շատ-շատ են, որը ասեմ։ Ինչ պրոբլեմ ունեք, ասեք եւ ես լուծեմ այն։ Օրինակ, հավերը թռչնա գրիպից սատկում են ու կառավարությունը փող չի տրամադրում, դեղամիջոց չի տրամադրում։ Ա դեղը դա ի՞նչ կապ ունին։ Դեղը դա կապ չունի այս հավերը։ Նրանից են գրիպի վանդանում, որ սաղ որ ոտա բոբիկ վրկզում են ոտա ասել։ Ավելի լավա, ավելի լավա դինցուն արեք էտ հավերին, խի են իրանք, նասկի հակցրեք ունե իրանց, մեղք են, իրանք էլ են մարդ։
Ես գիտեմ դուք ընտրվելու եք ու հաջորդ օրը հենց մեր մասին մոռանանք։ Եվ չնդրվում դես աղուրը կամազին եմ մտածել։ Որն է ձեր կարկախոսը։ Իմ կարկախոսը։ Արդեն ասացի։ Որը։ Բայց փորիկը տակ-տակ-տակ։ Ձիերը բաց-բաց-բաց։ Չակարները տակ-տակ-տակ։ Այդ պարզը, այդ պարզը։ Բա ի՞նչ պլաններ ունեք։ Պլաններ։ Պլաններ չունեմ, ազատ եմ այսօր։ Դուք ոչ մի հարցեր չեք լուծելու, այս գյուղը ոնց ունեցել է պրոբլեմներ, տենց էլ մնալու է պրոբլեմներով։ Ախր, խնդրում եմ, ասեք, հարգելի ես գյուղի քաղաքացի։ Ինչ ասեք, ի՞նչ խնդիրներ կա, լուծեմ։ Որը ասեմ։ Էնի, այն մեկը։ Ուրեմն գյուղում 20 հատ կով կա, ու ընդամենը մի հատ ցուլ։ Ա 20 հատ կով մի հատ ցուլ։ Ան մեղ կա այդ ցուլը։ Շատ մեղ կա, խեք մենակ, ձեզնից ինչ ա գնում, մի հատ էկ ցուլ բերեք, թող իրարը ցույցը։ Մեր կովերը այս ահագին ժամանակա ոչ նորմալ կաթ են տալի, ոչ նորմալ միս են տալի։ Այ որ ինձ ընտրեք, ես խոստանում եմ, որ կովերի կաթը կբազմապատկվի ուղիղ շատ անգամ։ Շատ անգամ կբազմապատկվի կովի կաթը եւ երկու պտուկը կտա կաթ։ Այն երկու պտուկը միս։ Այն աչինը խոզի միս։ Որ ինձ ընտրեք։ Որը։ Այն հետևի աչի պտուկը կտա խոզի միս։ Որ մեկը։ Այն։ Այն աչի պտուկը։ Այդ որնա։ Այդ ո՞նց բացատրեմ։ Խոսքի պատկերացրա, ասենք կովը, այս կոմով խոսքի պրասպեկտի վրա, յա։ Դու սենց Բաղրամյանից որ իշնում ես, Բաղրամյանից իշնում ես, առաջի սվետաֆորից աչ այդ կոմի պտուկը։ Ձեռ եք առնում։ Ձեր չեմ առնում։ Գիտեք, որ կովերը բացի կաթից ուրիշ ոչինչ չեն տալիս։ Ադը մինչև վերջ լսի։ Եթե ընտրեք ինձ, կովը ունի 4 պտուկ, չէ՞։ Եթե ընտրում եք ինձ, ավկոմա դառնում է 6։ Ես մենակ դրա համար ձեզ չեմ ընտրի, որտեվ պրոբլեմները դրանով չլուծվեցին։ Այն ի՞նչ պրոբլեմ կա, ի՞նչ պրոբլեմ։ Ոչխարները բուրդ չեն տալիս։ Չեն տալի, ինչ ես իրանց ասում, ոչխար։ Խիստս կոպիտա չոբան։ Ոռոգման ջուրը շատ վատ վիճակում է։ Որ ասել, ոռոգման արդեն հասկացավ։ Գոնե ասֆալտ անելու եք։ Չէ, չեմ անելու։ Ինչի՞։ Արդ չեմ կարում ես ասֆալտ անել։ Ոսպես մազարդ միլիարով կանեմ, բայց աստղը սպանած չեմ կարելու։ Ես ձեզ չեմ ընտրելու։ Հալավ ընտրի։ Չեմ ընտրելու։ Հալավ ընտրի։ Չեմ ընտրելու։ Հալավ ընտրի։ Չեմ ընտրելու։ Հալավ ընտրի։ Չեմ ընտրելու։ Ախի, ընտրի։ 20000 դրամ կտաս կընտրեմ։ Չեմ միջը 10000։ Չեմ ընտրելու։ Ընտրի։ Չեմ ընտրելու։ Որ չընտրես, դա շատ անկաբան է սա։ Ես իմ ձենը քեզ չեմ տա։ Ա ձենը դի չեմ, ամ չեմ ուզում քո ձենով խոսամ։ Քվերքի։ Չեմ ընտրելու։ Ընտրի։ Չէ։ Ես չես ընտրում, լրիվ արդեն ես իմ ինչ ասամ։ Չեմ ընտրելու։ Ա ընտրի։ Չեմ ընտրելու։ Ա ընտրի։ Չէ։ Ա ընտրի էլի։ Չեմ ընտրելու։ Չես ասում հիմա ինձի։ Ասում եմ, որ չեմ ընտրելու։ Ա ընտրի։ Չեմ ընտրելու։ Գյուղատնտեսությունը ունի իմ կարիքը։ Խի։ Որ խիարը շուտ աչա։ Գարե։
այսքաններ կհանդիպենք հաջորդ շաբաթ։